Վարչապետ Նիկոլ Փաշինյանը պատասխանում է խորհրդարանականների հարցերին։ Պատգամավոր Սոնա Ղազարյանին հետաքրքրում է ԱՄՆ պետքարտուղարի հետ հեռախոսազրույցի մանրամասները։ Հեռախոսազրույցի ըստ էության առաջին արձանագրումը մեր երկրների միջև ռազմավարական գործընկերության նկատմամբ վերաբերմունքի հետաքրքրության վերահաստատումներ, երկրորդ հատվածը կամ թեման խոսակցության տարածաշրջանային իրավիճակն է եղել եւ մասնավորապես խաղաղության գործընթացը։ Երկուսս այն կարծիքին էինք, որ այս արդյունքը չպետք է կորսվի եւ խաղաղության համաձայնագիրը հնարավորինս արագ պետք է ստորագրվի եւ վավերացվի, այսինքն ուժի մեջ մտնի երկու երկրներում։ Անդրադառնալով Մարգարայի անցակետի ժամանակավոր բացման հարցին Փաշինյանը նշեց. Իհարկե կարևոր իրադարձություն է, բայց նկատի ունեմ աննախադեպ չէ եւ ես չէի ուզենա մենք այդ իրադարձության իհարկե իրադարձությունը թերագնահատենք, բայց մյուս կողմից չէի ցանկանա, որ մեր գերագնահատենք։ Ուրիշ հանգամանք կա, որը կարծում եմ արժանի է առանձնահատուկ ուշադրության, որը այդ դեպքում վստահ չէ, որ այդ ուշադրությանը մենք արժանացրել ենք կամ մեր հանրությունը արժանացրել է, այն որ 2025 թվականի մարտի 1-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության մուտքի եւ ելքի բոլոր կետերը գտնվում են Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերի վերահսկողության ներքո եւ սա չափազանց կարևոր իրադարձություն է։ Ընդդիմադիր պատգամավոր Լիլիթ Գասպարյանի հարցը վերաբերում է գերիների վերադարձի ուղղությամբ կատարվող աշխատանքներին։ Ես նոր բան չունեմ ասելու, որովհետև այն գործիքակազմերը, որոնք նախկինում մենք կիրառել ենք, այսօր էլ շարունակում ենք կիրառել եւ ապագայում էլ պիտի կիրառենք, դա շատ կարևոր հարց է, որը մեզ անհանգստացնում է, որպես հումանիտար հարց, որպես քաղաքական հարց, որպես կարևոր թեմա տարածաշրջանում կայունություն եւ խաղաղություն հաստատելու վերաբերյալ այն խաղաղությունը, որի ճանապարհով մենք գնում ենք, գերիների հարցի լուծման ամենաէֆեկտիվ ճանապարհն է։ Պարզապես ավելի էֆեկտիվ ճանապարհ գոյություն չունի եւ մեր ընկալումը համապարփակ է եւ ամբողջական։ Լիլիթ Գասպարյանի գնահատմամբ Ադրբեջանի դեմ ներկայացված միջազգային հայցերը հետ վերցնելը թուլացնում է Հայաստանի դիրքերը։ Սա կարևորագույն գնահատում է։ Երկրորդը, ես խորը համոզվածություն ունեմ եւ մեր հասարակությունը անկախ Հայաստանի իշխանության կառավարության գլխում ովքեր են եւ ինչ է քաղաքական ուժ, Լեռնային Ղարաբաղի բնակչության իրավունքների հետապնդումը եւ ճակատագիրը որպես հանրապետություն նախ եւ առաջ Հայաստանի Հանրապետության կառավարության պարտականությունն է։ Հայցերի հետ վերցնելու պահը ուժի մեջ է մտնում պայմանագիրը ստորագրելուց եւ այն վավերացնելուց հետո։ Այդ հայցերը հետ վերցնելու արդյունքում, այսինքն այդ հայցերը հետ վերցնելը վերաբերվում է ոչ միայն Հայաստանին, վերաբերվում է Ադրբեջանին։ Այդ հայցերը հետ վերցնելու արդյունքում ինչքան Հայաստանն է, ինչպես դուք եք նշում, թուլանալու, այնքան թուլանալու է Ադրբեջանը։ Այսինքն սա ֆունդամենտալ արձանագրումն է։ Ինչ դերակատարում է, ինչպես է օգտագործվել Ղարաբաղյան շարժումը Հայաստանի պետականության չկայացման ճանապարհին։ Եվ ես առանց սեթևեթանքի ուզում եմ հստակ եւ աներկբա ասել, որ ես կարծում եմ, որ մենք Ղարաբաղյան շարժումը չպետք է շարունակենք։ Պատգամավոր Արթուր Խաչատրյանն էլ հակադարձեց Փաշինյանի հնչեցրած այն մտքին, թե Ղարաբաղյան շարժումը չպետք է շարունակել։ Արցախյան շարժումը դուք չեք սկսել, որ դուք դադարեցնեք։ Շարժումը սկսել է Արցախի ժողովուրդը Արցախն Ադրբեջանին բռնակցելու հաջորդ օրվանից։ Արցախը միջազգային հանրության կողմից ճանաչվել է որպես հակամարտության կողմ դեռևս 92 թվականի մարտ ամսին։ Նրանք իրենց իրավունքները ձեզ չեն փոխանցել։ Այլ հարց է, որ դուք 22 թվականին Պրագայում ճանաչեցիք Ադրբեջանի գերիշխանությունը Արցախի հանրապետության նկատմամբ։ Իմ դիրքորոշումը որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, որ մենք Ղարաբաղյան շարժում չպետք է շարունակենք։
Կրկնում եմ, ես դա անում եմ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, եւ եթե Հայաստանի ժողովուրդը համաձայն չլինի իմ այս արձանագրման հետ, որ պահին համաձայն չլինի, ես այդ պահին կդադարեմ լինել Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Փաշինյանը խոսեց նաև խաղաղության պայմանագրի համաձայնեցված կետերից։ Ինչ վերաբերվում է պայմաններին եւ նախապայմաններին, տեսեք, մենք ինչ ենք ասում, որ օրինակ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության լուծարման հարցը մեզ համար քննարկելի է։ Այն նույն պատճառով, որի մասին քիչ առաջ ասացի, որ կարծում եմ, որ մենք Ղարաբաղյան շարժումը պետքա չշարունակենք։ Հետևաբար, բայց ինչու ենք հետաձգում ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության լուծարման հարցով որոշումը, որովհետև ասում ենք, մենք ուզում ենք համոզված լինել, որ ինչպես մենք ունենք քաղաքական որոշում, որ Ղարաբաղյան շարժումը չենք շարունակում, այնտեղ էլ Ադրբեջանում էլ չկա քաղաքական որոշում, որ իրենք սկսում են մի ուրիշ շարժում, ասենք օրինակ Արևմտյան Ադրբեջանի շարժում, եւ այս պատմությունը ոչ թե խաղաղություն հաստատելու մասին է, այլ կոնֆլիկտային տրամաբանությունը Ադրբեջանի տարածքից Հայաստանի տարածք արտահանելու մասին։ Վարչապետի խոսքով Ադրբեջանի հետ խաղաղության համաձայնագրի նախագծում չկա գոնե մի նախադասություն, որը պարտավորություն է առաջացնում Հայաստանի համար եւ պարտավորություն չի առաջացնում Ադրբեջանի համար։ Հասմիկ Վահրադյան, Արմալուր։